երբ որ Վիզմա դպրոցում պարզ դարձավ, որ կան մարդիկ, որոնք աղոթք են անում, շուրջիչ են կարդում, սա իհարկե առաջացրեց մեծ աղմուկ 68 թվականի խորհրդային դպրոցը նման վիճակում եւ տնօրենն ասել էին, որ մենք կարող է ստեղծել են Տեժմիածնի ճիշտ ճեմարան, ես ինչ է ստացվել, մենք ստեղծել ենք համալսարանին տից ֆիզիկա-մաթեմատիկական դպրոց, բայց արդյունքն ինչ է եղել, վերջը, հետագայում իրանք ուզում էին, որ պարզա, որ դաստիարակությամբ արմատախիլ անեն, ասեցին բերենք աթեիստական գրքեր բաժանենք, թող երեխեքը կարդան, վերջը հասկանան ճիշտ ու սխալը, եւ այդպես մեր դասարանցիներից մեկին, դասարանի տղաներից մեկին, ինչքան հիշում եմ Թումանյան Գադիկ, հարցաքննեցին, ասին հլապատ մի ոնց եղավ, որ դու դառար քրիստոնյա, ինքը ասեց, որ կարդալով մատերիալիզմը դարձա իդեալիստ, կարդալով աթեիզմը դառա քրիստոնյա, իրանք դրանից շատ բարկացան, թե լատես ինչ է խոսում, մենք ուզում ենք վերենք աթեիստական գրքեր բաժանենք, ես երեխեն ասում եմ, որ կարդալով աթեիզմը ես քրիստոնյա եմ, հարցրին, բա ոնց է եղավ, թե ասում եմ, որ կարդացի մատերիալիզմը, տեսա սխալա, մտածեցի, որ հակառակը ճիշտ կլի, կարդալով աթեիզմն էլ տեսա, որ բան չկա այդտեղ, մտածեցի, որ հավատքը ճիշտ է, եւ իհարկե այդ process-ը շատ սրվեց, այդ որ ինձ վկայել էր Գրիգորյանը Ռաֆիկ, ինձ ու իրան դպրոցից հեռացրեցին, եւս Մկրտչյան Համլետ, Երեգնաձորից տղա էր, մեզ իրեցից հեռացրին, քննություններից մի 10-15 օր առաջ երևի, հետո մենք էլ դե շփոթվեցինք, դա 68 թվականն էր, ինչ անենք, ինչ չանենք, մեկը մեզ հանդիպեց, ասեց գնացեք Ռայկոմի առաջի քարտուղարի մոտ, մենք էլ գնացինք այնտեղ Սևան հյուրանոց կար, մտանք, այդ մարդը շատ զարմացավ, երեխեն ինչ գործ ուներ Ռայկոմի քարտուղարի, բայց շատ լավ մարդ էր, շատ սիրով ընդունեց, մեքենա կանչեց, մեզ նստացրեց, բերեց դպրոց, ես ինչ ապադահեբան, վերջը պատմեցին սենց ինքը ասավ, ես մի մատ երեխուն չեք կարեց հետ աստիրադ, ետ երեխեցին վրեժ եք լուծում, հա, բոլորի տասապ կպատժեմ, անմիջապես հրամայեց հետ ընդունել, և մեզ նորից ընդունեցին, բայց դեղ բարկացել էին մեր վրա, ասեցին, դե որ այդպես է քննություններից կպատժենք ձեզ, երկուս նշանադենք, ես էլ մեդալի թեկնածու է և այլն, արեցին այդենց փորձ, ասենք ռուսերենի քննության, վերջը, բայց չանցավ, հետո նորից փոխեցին, այդպես մենք կարողացանք ավարտել և ընդունվել համալսարան, համալսարանում էլ այդ պատերազմը, մատերիալիզմ, իդեալիզմ, վերջը կրոն, հավատք, շատ այդպես սուր ձևով ուսանողության մեջ շարունակվում էր, մինչև որ իրանք, ասենք, կանչում էին այն ժամանակների կար իրանց քարոզիչ կար Արա Սևասյան, աթեիստների միության նախագահ, որ ելույթ ունենար, վերջը համոզել երեխեքին, բայց մի տեսակ տարօրինակ էր այդ մթնոլորտը, անկեղծ որ ասեմ, այսպիսին էր, եթե այդպես ինտելիգենցիայի շրջանում ուսուցիչ, բժիշկ, կիրթ մարդկանց շրջանում ունենց էր տպարությունը, որ ասեիր Աստված կա, կարող է պատահի շտապօգնություն կանչեին, մտածեին, որ խելք թրծրել է, դիժա։ Ես հիշում եմ, որ այդ մթնոլորտը այդպիսին էր, բայց զարմանում եմ, որ այսօր այդպիսին չի, ուրախանում եմ, որ շատ մարդիկ հավատում են, որ Աստված կա, բայց մյուս կողմից էլ խիստ ափսոսում եմ, որ խորհրդային պետության մեջ Աստծո օրենքը պահելու ավելի լուրջ վերաբերմունք կար, քան այսօր, ասենք խորհրդային պետության մեջ մի անբարոյական, ասենք թերթ, չգիտեմ ինչ կարող է դատեին,
այսօր դրանք ազատ են, այսօր չեն հասկանում ազատությունը որն է, վերջ ամեն ինչ խառնել են իրար եւ այլն, մի տեսակ դժվար վիճակ է առաջացել, Աստված օգնի, որ մեր ժողովուրդը այս բաների մեջ չշփոթվի։ Այնուամենայնիվ ավետարանի հավատքի քրիստոնյաներ եկեղեցին աճում է, այսօր աճող չէ, առաջ գնացող եկեղեցի այլս ձեզ ինչով է դա պայմանավորված, ինչն է մարդուն ամեն դեպքում բերում եկեղեցին։ Ես կասեմ, որ ինչն է հիմնական պատճառը, հասկանալի է, որ մարդը բացի հացից, ասենք, նյութական սնունդից, հոգևոր սնունդի կարիք ունի, եւ հոգևոր սնունդը չի կարելի սարքել մարդկային էմոցիան, որը որ շատ տեղեր սարքում են, եւ հոգևոր սնունդը չի կարելի սարքել նաեւ օրենքների խախտումը, ասենք մարդկային հոգեբանությունը այնպիսին է, որ եթե նրա վրա այլևս օրենք չլի խախտելու, մարդը խիստ շփոթում, կարճ ասած դժոխքում այլնում։ Եթե մենք վերցնենք Ներոնի օրինակը, բոլոր օրենքները խախտել էր, այլևս խախտելու բան չկար եւ վառեց մայրաքաղաքը։ Գուցե դա էր իրան արգելված։ Հիմա եթե պատկերացնենք մարդուն մի վիճակ, որ ամեն ինչ թույլատրված է, ոչ մի բան արգելված չի, որը մարդիկ համարում են ազատություն եւ դրախտ, իրականում դա դժոխք է։ Շատ լուրջ մտածողներ դա հասկացել են, շատերը չեն հասկացել, օրինակ Ալբեր Կամյուն հասկացել էր այդ եւ ասում էր, որ ստրկությունը լինելու է մեր հետագա օրհնությունը։ Ես ազատություն գոչում, գոռում էի, բայց հետագայում փախչում էի։ Առանց Աստծո հետ հաղորդակցության բոլոր օրենքներից ազատությունը ուղղակի դա դժոխքն է։ Բայց հիմա մարդիկ քարոզում են ազատություն, մեղքի իրավունք, որ մարդը ինչ ուզի թող էլ անի, բայց ենթադրենք արեց։ Այդ բոլոր անելուց հետո, երբ որ խախտելու ոչ մի բան չի ունենա, նա հոգևոր սնունդ այլևս չի ունենա եւ սովից կսկսի գայլի պես ոռնալ։ Այդպես գրված է Մարգարեության մեջ, որ ձեր հոգու ճնշումից կոռնաք։ Հիմա ինչն է, որ մեր եկեղեցում մենք չենք ուզում օրենքի խախտումը, սերունդը մեզ բերել այսպիսի օրենքներ, մենք դա մերժում ենք։ Խախտեցիք, վերջում կմնա դատարկ, խախտելու բան չի մնա, կամ մարդկային էմոցիան, սուրբ ծիծաղն, հատածին ծիծաղան եւ այլն, որևէ ձևով էմոցիան գրգռելը ներկայացնել որպես վերևից իջած սնունդ, մենք չենք ուզում այդ կեղծ սնունդը տալ մարդկանց, մենք չենք ուզում, որ ուզում ենք, եթե դա սնունդ է, իսկապես Հիսուսը ասում էր, ես եմ երկնքից իջած հացը, մարդ իսկապես հաղորդելի Աստծուն, Աստծո բնությանը եւ իր ներսը աստվածային դառնա, Հիսուսին նմանվի, կարողանա իրանից շատ ցածր մերի ոտքերը լվանալ, ինքը մեծ լինելով, ոչ թե խեղճ լինելով, եւ ասենք կարողանա սիրել իր ախաչողներին, ոչ թե վախենալով, այլ ամենախիստ քննադատությունը ասելով բոլոր իշխանավորներին վեհ լինել եւ խոնարհ լինել։ Սրանք աստվածային բաներ են, որոնք մենք դավանում ենք եւ ուզում ենք փոխանցել մյուսներին։ Այստեղ եթե մարդը լրիվ անտեղծ է ու սիրում է ճշմարությունը, բարձրավոր ճշմարությունը ուժեղական բոլոր ստերը, դրա համար էլ ես տեսնում եմ, որ մեր այդ ժողովուրդը ավետարանի հավատի քրիստոնյաների եկեղեցին ունի այդ հոգևոր զորությունը, ուժը երիտասարդությանը դեպի իր կողմը գրավելու։ Այսինքն ճշմարիտ քրիստոնյայի կերպարը ձեզ ամբողջ։ Ճշմարիտ քրիստոնյայի կերպարը իմ ասենք ըմբռնումով դա ռեալ փաստ պետք է լինի, որ Քրիստոսը ապրի այդ մարդու մեջ,
այսինքն Աստծո բնությունը, որը մարդկային բնությունից տարբեր է, ապրի մարդու մեջ, դա կարելի է ավելի պարզ ներկայացնելու համար ընդունենք համեմատել պատվաստի հետ, դրսից վերցնում են մի շյուղ, որը բարի պտուղ է բերում են, եղևը բացում, դնում են նրա մեջ, եթե դրսից կյանքի էլեմենտ չբերեն, ինչքան ուզում է վատ պտուղ բերող ծառը մշակեն, լուրջ արդյունքի չեն հասնի, ինչքան ուզում է դաստիարակեն, տղա ջան, խելոք եղի, լավ եղի, հեքիաթ է դա, մարդու մեջ մեղքի բնությունը ավելի զորավոր է, քան բոլոր դաստիարակությունները, բայց երբ որ դրսից գալիս է աստվածային կյանքի էլեմենտ իր հոգու մեջ, որ Աստծո նվերն է, շնորհն է, պարգևն է, Աստծո սիրո արտահայտությունն է, եւ մարդը չի մերժում Հիսուսին, այլ ընդունում է իր սրտի մեջ, ինչպես գրված է, հակագնաց եմ քո սրտի դռան ու թակում եմ դուռը, երբ որ ինքը ընդունում է իր սրտի դուռը բացում է, Քրիստոսի ներկայությունից մարդու մարմնի մեջ բնակվող մեղքի բնությունը իշխանազրկվում է, ռուսերեն ասած վնե действия, եւ այդ մարդը արդեն հոգեպես կարիք չունի կողքինին անիրավություն անելու որպես իրան սնունդ, ինքը երկնքից իջած ուտելիք ունի, այսքանը։ Շատ շնորհակալություն, բավականին